Pais, Տերամենի Շնորհակալ եմ, հայր, որ Տերն ինձ գտավ, եւ խոսքը քո իմ սրտին հասավ, բացեց աչքերս վաղուց կուրացած, եւ ես հասկացա ու տեսա հանկարծ, ինձ անարժանից որքան սիրեցիր, որ միացին որդու տվեցիր, նա առավ մեղքերը իմ անսահման եւ մեխեց խաչին իր հետ մահացան, ու հետո հայրիավ նա մեռելներից, ես էլ նրա հետ ծնվեցի նորից, մաքրեց ու լվաց Ադամի թույնից, ազատեց մեղքից ու նրա լծից, փրկվեցի հակա շնորը ծրի, ու ես էլ դարձա Աստծո որդի, գոհանում եմ հայր, որ փրկվեցի նրա այունով, ես սրբվեցի, ու հիմա Հիսուս Տեր մեր փառապանց, վերքերը բաց քո աչում նստած, ապավեն դարձավ համայն աշխարհին, բժշկում է նա հավատացյալին, Հիսուս դարձավ ինձ Տեր իսկական, նրանն եմ ես արդեն հավիտյան, ես հավատում եմ խոստմանը նրա, որ ամոթով ես երբեք չեմ մնա, եւ հաղթանակը ինձ հետ կլինի, Փարքից փարք տանող ճանապարհների, Տեր խնդրում եմ պահիր ինձ խոնար, քո երկյուղում քայլեմ անդադար, պատմեմ բոլորին խոսքդ փրկարար, որ գոնե մեկն էլ մեղքից հեռանար, բոլոր փարքերը քոնն են իմ Աստված, ով հավատում է քեզնով է ծածկված, քեզ ուսացողը կապի հավիտյան, արդար ու ազատ սրբերի նման, հալելույա, հալելույա, Amen. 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 Amen.